Հիշում եք, խորհրդարանում ինքը իր ելույթի ժամանակ ասեց Ղարաբաղի հարցի վերաբերյալ մեր ակնկալիքների, թե պահանջների նշաձողը պետք է իջեցնենք։ Ընդամենը մի նախադասություն։ Մենք հասկացանք, որ այստեղ պրոբլեմ կա, դուրս եկանք պայքարի։ Հետո պարզվեց, որ նշաձողը իջեցնելը դա Ղարաբաղը հանձնելն է։ Մենք զգուշացնում էինք։ Երեկվա հայտարարությունը, որ Արցախյան շարժումը ճակատագրական սխալ էր, որ մենք ունենք ադրբեջանական տարածքներ մեր վերահսկողության տակ, սա այդ նույն նշաձողի բանն է, մեղմ ինչ-որ մի բան է գցում, սրա հետևում արևմտյան Ադրբեջանի գաղափարն է։ Եվ սա լրջորեն եմ ասում։ Այն ժամանակ մեզ չհավատացին բավարար չափի մեր քաղաքացիներ, որ մենք այն ուժը ունենանք իշխանություն փոխելու համար։ Հիմա կատարվում է ճիշտ նույնը, այլ թեմաների շուրջ։ Ինչ է նշանակում ճակատագրական սխալ էր։ Վերջը այդ ճակատագրական սխալի արդյունքում Վարդենիսին անունը հիմա Վարդենիս է, Մասիսի անունը Մասիս է, Վայքի անունը Վայք է։ Երևի շատերը չեն հիշում, թե ինչպիսի անուններ էին։ Ուրեմն սա էլ պետք է հետ պտտացնենք։ Հենց այն 300 հազարի համար տեղ ենք պատրաստում։ Բանակն ենք քայքայում, շարունակում քայքայել։